Բարև ձեզ, ո՞նց եք։ Ես հարց ունեմ։ Համեցեք։ Երեք տղա ունեցողներին։ Եկեք մի հատ առաջ։ Երեք տղա ունեմ, երեքն էլ ամուսնացնելու եմ։ Ծրագիր չունեք այդպիսի էլի, ասենք որ Որ ինչ անենք։ Կարողանանք ամուսնացնենք։ Ամուսնացնելու ծրագիր չունենք։ Չէ, պարոն վարչապետ, ես ուզում եմ իմանամ, ասենք երեք տղա ունեմ, երեքն էլ ամուսնացնելու եմ։ Այդպես ծրագիր եմ ուզում, Ինչ ծրագիր, ինչ։ Ամուսնացնեմ, տեղավորեմ, Ինչ ծրագիր։ Քանի ապահովենք։ Ինչ քանի տարեկան է։ Մեծը 30։ 30 Երեխա ունեցող ընտանիքների բնակապահովման Չէ, չէ, մի րոպե, մայրիկը 30 տարեկան տղաների մասին է խոսում։ 30 տարեկան տղաները 25, մեծը 30։ Պետք է աշխատեն։ Կարպից, կարպից։ Պետք է աշխատեն, պետք է սիրահարվեն, ամուսնանան։ Կառավարությունը ինչ անի։ Իսկ դուք երեք աղջիկ ունեք, մեկ ինչ եք առաջարկում։ Ես չէ, որովհետև աղջիկների որոշումը ես չեմ կարող կայացնեմ։ Որոշումը իրանք հասուն մարդիկ են, իրանք պետք է կայացնեն։ Մեծերը, փոքրը, փոքրը։ Շնորհակալություն, բայց կուզենամ, որ մտածեք։